միայն տգետ են, անգրագետ են, չգիտեմ, անբարոյական են, այլ նաև կոռուպցիոներներ են եւ կոռուպցիայի մեջ ահավոր թաթախված գաստրալյորներ են, որ 7 տարի է պտտվում են Հայաստանի Հանրապետությունով եւ Արցախով, հանձնեցին Արցախը, հիմա եկել են Երևան քաղաքն են ապականում։ Ձենդ կտրի Մի րոպե, մի րոպե, մի րոպե, մի րոպե, Տիկին Փոստանջյան, Տիկին Փոստանջյան, Տիկին Վարդանյան, խնդրում եմ գտնվող գազաններին։ Մի հատ խնդրում եմ կոռեկտ խոսեք, մի հատ կոռեկտ խոսեք, Տիկին Փոստանջյան, Տիկին Փոստանջյան, Տիկին Փոստանջյան, Ես իմ Տիկին Փոստանջյան, ունեմ հիմնավորում։ Խնդրում եմ դուք կոռեկտ արտահայտվեք, այ մի հատ մի գոռացեք իմ վրա, մի հատ հանգստացեք։ Խնդրում եմ տեղի չարձագանքել, շարունակեք։ Դահլիճի կարգավորում։ Կոռեկտ խոսեք ու առանց վիրավորանքների, այլապես հակառակ պատասխանը կստանաք։ Ես նաև ձեր համար եմ ասում։ Շարունակեք ձեր, դե ուրեմն շարունակեք ձեր ելույթը առանց վիրավորանքների, շարունակեք։ Դուք էլ ձեզ տոնը իջացրեք։ Որ դուք լսեք տոնս իմ շատ ցածր էր, մինչև դուք չեք լսում։ Ես շատ լավ լսում եմ։ Դե շարունակեք ձեր։ Հա, դե հիմա ժամանակը հետ կվերականգնեք։